Բիզնեսի ստեղծման կանոնները անընդհատ փոփոխվում են, կախված շուկայական զարգացումից եւ գնորդի պահանջներից։ Ժամանակակից փոքր բիզնեսը փոփոխությունների կարիք ունի, որի հիմքում ընկած է ընկերության մշտական կատարելագործումը։ Մշտապես տարբերվեք, առաջին կետը։ Ընկերության գործունեությունը պետք է տարբերվի իր ոճով, լոգոտիպով, ղեկավարման առանձնահատկություններով։ Հաճախորդները պետք է կարողանան տարբերել ձեր ընկերությունը մյուսներից, պետք է կարողանալ ստեղծել մրցակցություն, որից կախված կլինի ընկերության արդյունավետությունը։ Վերլուծեք, թե ինչպես են ընկալում ձեր ապրանքանիշը, անցկացրեք հարցումներ, բարձրացրեք ընկերության հեղինակությունը տարբեր մեթոդներով, երբեք համարձակ քայլերի մի դիմեք և մի փորձեք կարճ ժամկետներում հասնել արդյունքի, օգուտի փոխարեն վնաս հասցնելով ընկերությանը։ Երկրորդ կետը՝ բաց եղեք հաճախորդների առջև։ Օգտագործեք հաղորդակցման հնարավորությունները, կազմակերպեք հանդիպումներ ներկայացնելով ընկերության արտադրանքը և բոլոր հնարավորությունները, հաճախորդների գիտակցության մեջ ձևավորեք փորձագետի հատկանիշներ։ Իրականացրեք դա առանց գովազդի ու մարքեթինգի, դիտարկելով ընկերությունը ոչ թե վաճառողի, այլ գնորդի տեսանկյունից։ Բաց քննարկում անցկացրեք և պարզեք բոլոր թերությունները, նախքան մրցակիցները կկռահեն դրանք։ Երրորդ, եղեք հետևողական։ Վերլուծեք հաճախորդների վարքագիծը։ Առաջարկի ու համագործակցության մերժումը դեռ չի նշանակում վերջնական հրաժարում։ Հետևողական եղեք ձեր քայլերում և հաշվարկեք նաև հնարավոր ռիսկերի հավանականությունը։ Լինել հետևողական նշանակում է առաջ շարժվել փոքր քայլերով, դրսևորել կամքի ուժ, պատրաստ լինել հաղթահարելու դժվարությունները։ Փնտրեք ճիշտ ուղիներ։ Մշտապես փնտրեք հաճախորդների պահանջները բավարարելու միջոց գումար աշխատելու եղանակներ։ Դա է խոշոր ընկերությունների հաջողության հասնելու բանալին։ Ժամանակ առ ժամանակ ուսումնասիրեք շուկան, պահպանեք հաճախորդների հետ շփումը, աստիճանաբար զարգացրեք բիզնեսը, պարզեք հաճախորդների ցանկություններն ու պահանջները և փնտրեք ճիշտ լուծումներ։ Եվ վերջում, մի եղեք ժլատ։ Սեփական բիզնեսը նույնականացվում է արագ ստացվող ու խոշոր գումարների հետ։ Ցանկացած շուկայում գոյություն ունի մրցակցություն և մշտական հաճախորդներ ունենալու համար պահանջվում է ավելի քան 2 տարի։ Սուղ ֆինանսական հնարավորության դեպքում փոքր բիզնեսը բաժանվում է 2 մասի, վերածելով այն ավելի թույլ բիզնեսի, որքան քիչ են ձեր ցանկությունները, այնքան շատ են այն նպատակի վերածելու և իրականացնելու հնարավորությունները։ Նույնիսկ փոքր ընկերությանը հնարավոր չի լինի հաղթել, եթե այն առաջնորդվում է ոչ թե քանակի, այլ որակի սկզբունքով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։